ամսի 26-ին իր բանակիչ փարեցինք տամ, ասեց մամ, որ եթեմ ընկերներիս հետ, ասեց տուն անենք, որ գալուց մեծ նշենք, ասի հորա գնաց բանակ 27-ին։ Առաջինը քաշեց ընկավ Ջաբրայիլ, իբրև տան միակ երեխեն, իբրև։ Հետո գործերը շատ ուշ վերանայեցին, Ջաբրայիլից տեղափոխեցին Հայկազով, բայց ինքը չէր դժգոհում ոչ Ջաբրայիլից, ոչ Հայկազորից, որտեղ ընդդեմ իր դասընկերներ, իր ընկերներն էին, ուրախ էր, մինչև էս չարաբաստիկ պատերազմը սկսեց։ Որ ես ասում եմ, բալ ես քիչ ամանացե, հեսա վերջանում ա, վերջանում ա, բրծնում ա հեսա։ Մամ հա գիտենք, մա գիտեմ, բրծնում ա։ Այդքան բան ինքը ոչ մի բան, երկար չեր է խոսում, մի երկու բառ էր երեխ ես խոսում, մի երկու բառ, շատ չեր խոսում, ինքան իրացեն ա լսեն։ Ոտանը։ Մինչև վերջել ինքը, մամ շատ լավ եմ, մամ շատ լավ եմ, վերջի զանգը, որ զանգեց, մամ ինչ ես անում, ասի բալես աղոթմ եմ քո համար, չէ ասեց մամ, մենակ իմ համար մի աղոթի, մեր սաղ զինվորների համար աղոթի, սաղ զինվորների համար։ Հետ իրա վերջի խոսքներ, վերջի զանգներ, իսկ իրա հետ դեպք եղելա հոկտեմբերի 17-ին, ասում են առավոտյան։ Այդ օր ինքը իր պապային նվեր արեց, իր պապայի ծննդյան օրն էր, ամսի 17-ին։ Այդ օր ասում են առավոտ, բայց չեմ կարա ասեմ, բայց ես որ զանգեցի 12-ին, իր զանգած համարով արդեն իրան էի ուզում, չէին տալի, անջատում էին։ Աստ, չգիտեմ, հաստատ չեմ կարա ասեմ, դեպք երևի եղել էր ինի տասի կոմերը, հեգիշ է, չեմ կարա ոչ մի բան ասեմ, բայց ամսի 17-ին մահացել էր։ Ընկերները չկան, ընկերներն էլ էլ մահաց է, չոր մեկը, թե երկուսը չգիտեմ, հստակ չեմ կարա ասեմ, վիրավոր են եղել, զանգեցինք հետ համարով զանգել էր, զանգեցի, իրանք անջատեցին, իմացան մաման եմ, չասին ոչ մի բան, իրա աղբերը զանգեց, տալիստան զանգեց, Հալիստղոն ասին էլի, որ սենց դեպք հայղել երեխեն էլ չկա։
ինչ կուզե, ինչ կցանկանայի, որ տան միակ երեխեքը չէ թան ծառայելու։ Ես մենակ էտի կուզեի, որ ոչ մեկի տունը, ոչ մեկի տան լույսը չանջատվեր, ոնց որ իմ անջատվեց, չանջատվի ոչ մեկի տան լույսը, էսի ուրիշ ցավա, տան միակ երեխում տան են հասցնեն, խարաբող էտի շատ սխալը։ Ես մենակ էտի դե չէ, էլ արդեն ինչ, ես ոչ մի բան ոչ ունեմ ասելու, ոչ էլ եթե իմանամ ասելուց հետո ինչ-որ մի բան կփոխվի, կասեմ, բայց ինչ ասեմ, բան չկա էլ ասելու, եղածն է, արդեն եղե բրցել ա, ես ոչ մի բան էլ չեմ կարա անեմ, ասեմ էլ ոչ մի բան չի փոխվի, չէ, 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 ոչ մի բան, ոչ մի բան։